Հարգելի ներկաների, ես հենց նոր խոհանոցից եկա, ինձ հուշեցին, որ պատրաստել։ Ճիշտ ասած, այդպես արագ-արագ եկա, մոռացա հարցնել, ինչն է պատրաստել։ Մենք ինչեր ենք սպասում ամենից անհրաժեշտ։ Խոհանոցից եկա, ասեցին պատրաստ է։ Այո, խորովածի։ Ուրեմն երաժիշտը պատրաստ է, տեսնենք քավորը պատրաստ է թե ոչ։ Քավոր ջան, պատրաստ եք թե ոչ։ Քավոր Բայց մարդու կյանքում ամենաերջանիկ օրերից մեկն էլ դա ծննդյան տարեդարձն է։ Ճիշտ է, ակամայից մտածելով, եթե մեկ տարի էլ մեծանում ենք, բայց միևնույն է երջանիկ ենք։ Դուք այսօր շատ երջանիկ եք, քանի որ քույրիկը մկրտվեց, դարձավ իսկական հայ քրիստոնյա, և նաև դրա հետ մեկտեղ միասին, հարազատների մտերիմների հետ միասին, հազարավոր կիլոմետրեր ճանապարհ կտրել եկել հասել եք մայր հայրենիք, մայր Հայաստան, տոնում եք ձեր ծննդյան տարեդարձը։ Քու մանկության տարիները իհարկե անցել են պատանեկության տարիները։ Արամ ջան, քեզ ցանկանում ենք ուրախ, անհոգ պատանեկություն։ Լինես առողջ և երջանիկ, ծնողների, հարազատների, պապիկ տատիկների սրտով բալիկ, երջանիկ բալիկ, միայն ու միայն ամենից կարևորը, խնդրում եմ, Աստծուց եմ խնդրում, մեծացեք խաղաղ երկնքի տակ, քեզ թող լինի բարի տարեդարձ։ Եվ հարգելերս, մեր Արամը կմոտենա յուրաքանչյուր սեղանի գլխավերևում, ձեր ներողամտություն եմ հայցում, որ անհատական բոլորին չենք կարող մոտենալ։ Յուրաքանչյուր սեղանի գլխավերևում կմոտենա, գավաթները կբարձրացնեն հյուրերը, իրենց սրտի բարեմաղթանքը, Արամ ջան, կբարձրաձայնեն և կհասցնեն ի պատիվ քեզ։ Գեղեցիկ երաժշտական կատարում, մեզանից աջ առաջին սեղանից ուղղորդվենք առաջ։ Շնորհավորենք, գավաթները բարձրացնենք, շնորհավորենք մեր հոբելյանին։ Մեր օդային բարեմաղթանքները, այո։ Լիարի մեր Արամի անգին պարգև ծնողների։ Հանա ջան, Քրիստինե ջան, ևս մեկ անգամ մեր ողջունել է ձեզ, իհարկե բարի գալուստ Մայր Հայրենիք, Մայր Հայաստան։ Մեծ ուրախություն է ձեզ համար, մեծ ուրախություն բոլորիս համար։ Այո, ողջ աշխարհում մենք ունենք հայկական եկեղեցիներ, բայց ձեր մեծ իղձը, փափաքը և նպատակն է եղել, որ Հայաստանում, Մայր Հայրենիքում դուք իհարկե ունենաք ձեր բալիկի սուրբ մկրտությունը։ Այո, ձեր նպատակը իրականացվեց։ Ուստի ուզում եմ մեծ մշտալուսանք հասցեագրել ձեզ և ասելով. «Աշխարհը լույս, աշխարհը լույս»։ Այս աշխարհում սերը անգին ծնողն է, բարությունը լույսը կյանքի ծնողն է, ու տեսիլքը հայոց սուրբ հողը ծնողն է։ Եկեք օրհնենք սուրբ մատները ծնողին, սիրով օծենք նրան սրտի սուրբ լարը։ Եվ խնդրեմ, հարգելիներս, այն անվճար ծափահարություններից մի հատ հասցեագրեք ի պատիվ Արարատին և Քրիստինեին, բարձր ծափերով ողջունենք։ Արա ջան, Քրիստինե ջան, իհարկե Արամը, մեր հոբելյարը մոտեցավ, հյուրերից լսեց շնորհավորանքի, բարեմաղթանքի ջերմ խոսքեր։ Թեկուզ և ամեն յուրաքանչյուր սեղանի գլխաբերում մոտենանք մեր հյուրերից լսենք բարեմաղթանքի, շնորհավորանքի ջերմ խոսքեր։ Ձեզ բարի երթ, ծնողների կենացն է։ Խնդրեմ, գեղեցիկ կատարում։ Եվ հարգելիներս, ի տարբերություն մյուս կենացների, բոլորս էլ գիտենք, քավորը լուրջ պաշտոնյա է համարվում, ի դեպ քավորի պաշտոնը նախարարի պաշտոնից մի քիչ էլ բարձր է։ Այնպես որ ես առաջարկում եմ մենք մոտենանք, ողջունենք հոգևոր ծնողներին։ Ամենագեղեցիկ երաժշտական կատարումը նվիրված քավորական ընտանիքին։ Բայց մենք խնդրանք, հարգելիներս, մի կողմից ենք մոտենում, ձախ կողմից մոտենում ողջունում ենք, մյուս կողմից դուրս ենք գալիս։ Շնորհակալություն հոգևոր ծնողների կենացն է։ Միշտ այսպիսի պաշտոն։ Այսպես պայի, բալես։ Այսպես պայի։ Այս ամեն ինչի պատճառը Համոն է։ Համոն է մեր համար։ Ճիշտ ասած, խորիմաստ բան, այսպես, ես ուզում եմ ավելի ճիշտ կլինի, Համո ջան, կամ ով ջան, դուք մեկնաբանեք, հա, մի քանի բառով։ Ես այսօր իհարկե ականատես եղա, որ այն հայկական ավանդական խորովածից սկսված իհարկե եկեղեցում ամեն մի յուրաքանչյուր կադր մեր համար 29 վայրկյան անկար։ Նաև այստեղ ռեստորանային համալիրում իհարկե ավանդական փոնդրի մեջ խորովածը, այդ գեղեցիկ կադրերը, այդ ամեն ինչը լսեց, որ կդառնա հուշ տարիների հիշողություն, հավերժություն և մի գեղեցիկ պատմություն։ Իհարկե այս մեր հարգարժան ընկերներին, ովքեր որ եկել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Գերմանիայից, եկել են Իսպանիայից, Հունաստանից, Ռուսաստանի Դաշնությունից, ողջ աշխարհից այստեղ են։ Իհարկե այդ միասնությունը ես այդպես հասկացա Բելգիայից, այո։ Իմ եղբայրն էլ է Բելգիայում, էլ ողջունել եմ։ Այդ ամեն ինչը միավորումը իհարկե Համո ջան, դուք եք միավորում մեր Հովիկ հետ միասին։ Այս ընկերություն, այս կորիզը։ Եվ ուզում եմ իհարկե Արա ջան, այ դուք շփվել եք, ընկերություն եք արել Հովիկ հետ միասին, դրանից հետո այս շփումը, այդ ընտանեկան ջերմությունը դարձել է, հասել է այսօրվա պահ, հասել է, որ Հովիկը պիտի լինի քո բալիկի հոգևոր ծնողը։ Դա այդպես է։ Հովիկ ջան, խոսք ունենք բարձրաձայնելով։ Ժողովուրդ ջան, ես այն խոչոր երեխաներից մինչև մեծս, բոլորս տենց որ սենց մինչև վերջ, ես ամեն ինչի մեղավորը աղբերս է Համոն ա, որ իման ես ամբողջ կյանքս ինչ էլ անեմ իրան քիչ ա, ով ինչ անի իրան քիչ ա, տեղն ա իրան, որովհետև Սանո ջան, տես մի նայ աչքերս մեջը։ Արար ջան, աղբերս էլ մեղավոր, մենք նստած բոլորս միասին ուտում, խմում, քեֆ ենք անում ու ասեմ ավելի շատ անալու ենք, ավելի ենք շատ անալու։ Եվ իրենք կյանք ունենան, աղբերս, մամա ջան, կյանքին մեռնեմ։ Բանդոր չունենաս, այ կնիկ։ Բրատ, խմեք աղբերս իրանց։ Երրորդ ես էլ շնորհակալություն հայտնում բոլորին հետևորդներին, որոնք դարձել են այսօր հարազատ, կամ շատ հարազատ, այն Արարատից նման հարազատ, ես բոլորին շնորհակալություն հայտնում։ Այն մարդկանց ասենք կներեք, որ չենք ներկայացել մեր կարողություններին, հաջորդ կստացվի, մենք շնորհակալություն հայտնում, որ կա, որ մենք միացանք, որ մենք շատանում ենք, ես իրենք եմ ասում, որ Աստված այնքան շատանա, որ Մեղրիից մինչև Վրաստան սևանցին հասնեն։ Փառք մեր անկախության ու մեր հայ ժողովրդին ու մեր անկախությանը։ Ապրի աղբերս։ Դուր աղբերս։ Շնորհակալություն, շնորհակալություն, Հովիկ ջան, Համո ջան, շնորհակալություն ձեզ։ Բայց հիմա արդեն այո, մենք ողջունեցինք, ողջունեցինք մեր Համոյին, Համո ջան, Աստված ձեզ ողջունել, ձեր կենացը թող լինի։ Լինենք առողջ և երջանիկ, իհարկե այսպես մեր հայ ազգին միավորենք այսպես։ Մի որ ազգ ենք ասում եմ, բայց սփռված ենք ամբողջ աշխարհում։ Հարգելի իհարկե մեր թագավորի ցանկության և առաջարկով, մեր Հովիկի ցանկության և առաջարկով, ես ուզում եմ նաև ողջունել մեր Արարատի, Քրիստինեի և մեր փոքրիկ Արամի հոգևոր ծնողներին։ Հովիկ ջան, ողջունենք, Շավարշ Նարինե Էդիլյաներին, ծափահարությունները ողջունենք, բարձր ծափերը ողջունենք։ Հարգարժան թագավոր, մեր ողջունները ձեզ, Շավարշ ջան։ Այո, դուք հանդես եք գալիս, խնդրում եմ ձեր անունը։ Արամայիս ջան, ով կարող է մեզ հյուր եկած լինել, որ ասում ենք գումարը վերցնել չի գա։ Հուշեք, ասեք ինձ, ով կարող է ողջունել մեզ, ով է եկել ողջունելու, երգի տեսքով ես հուշում եմ։ Մամա։ Այո, այո, ինքը մի փոքր սև է, բայց հայերեն է երգում։ Չէ, ավելի բեթար։ Գիտեմ, որ սև ա։ Եվ այսպես, մեր հարգարժան թագավորի կողմից անակնկալ Էլվիս Մոնտանա, ծափահարություններով դիմավորենք։ Եկավ, եկել ա։ Բրավո, մեր ողջունները։ Ու ձեզ, ոնց եք, ժողովուրդ ջան։ Լավ, լավ ենք, լավ ենք։ Լավ եք։ Եկել եմ Օվիկի կողմից, ժողովուրդ ջան, Օվիկի կողմից, Օվիկի շատ, շատ ջան ընկերն ա, ու շնորհավորում եմ ձեզ, երջանիկ լինեք ու Աստված պահապան բոլորին ու երամես ձեզ բարի, պատրաստ եք, ժողովուրդ ջան։ Արամ ջան, պապայի կողմից եմ եկել, բրա։ Օվիկի կողմից և պապայի կողմից։ Օքեյ, Օվիկի կողմից եմ եկել։ Սա նույն շնորհավոր ակտիվիստ։ Բարի երեկո բոլորին, ես էլ սրտանց միանում եմ բոլոր բարեմաղթանքներին, Աստծո օրհնությամբ լինեք, գեղեցիկ կատարումները ձեզ հրավիրում եմ պարարապարակ գնացեք։ Ասեմ, ապրես որ եկար, ցավ տանեմ։ Մամային, պապային բարևես։ Անպայման։ Այո։ Ասում եմ, ապրես որ եկար, մեզ ուրախացնես, ավեն մամային, պապային բարևես։ Անպայման։ Բարև ձեզ, բարև բոլորին, մամային, պապային բարև, դու ուշուշ ես ունեցել։ Հա, հետևորդը կդառնամ։ Քո հետևորդն էր տնեցիկ։ Վարդան, նորից շնորհավորում եմ։ Խավորակին, նստի մի կտոր հաց ուտենք։ Ապրեք շատ։ Քանի քյուֆտեն տակ ա, կերեք, ժողովուրդ, լավն ա։ Ռիտա տատիկին հրավիրում ենք գավաթով։ Հրավիրում ենք Էզիկ պապիկին, Սուզաննա տատիկին գավաթներով, հրավիրենք տոնական տորտի մոտ լուսանկարվելու։ Ունենք անակնկալ, իհարկե անակնկալը մեր գեղեցկուհի Մարիամ Անտոնյանի կողմից։ Մեր Մարիամը այս գեղեցիկ անակնկալ պարը ուզում է նվիրել իր եղբորը Արամին և քույրիկին Լիլիային։ Պարարապարակում ես խնդրում եմ ոչ ոք չխանգարի ու կընտրենք այս գեղեցիկ պարային կատարումը։ Մարիամ ջան, պատրաստ ենք։ Եթե չեմ սխալվում, իմ ամենաշատ սիրած պարերից է Մախմուր աղջիկը։ Եկեք ծափարենք Մարիամ Անտոնյան, բարձր ծափարություն, և տեսնենք ինչ պար է պատրաստել։ Ահա։ Սիրված եւ ճանաչված Հայաստանի սահմաններում եւ Հայաստանի սահմաններից դուրս մեր շատ սիրելի ում մասին է խոսքը, ասեք։ Աստղիկ Տեր-Տաճանյան, բարձր ծափահարություն, այս գեղեցիկ անակնկալն էր իհարկե մեր գավառի կողմից։ Շնորհակալ եմ, սիրով ողջունում եմ բոլոր մեր հյուրերին, ուզում սրտանց շնորհավորել մեր մկրտյալներին, մաղթում եմ ամենալավն ու բարին այս կյանքում, իսկ գեղեցիկ կատարումները մեր թանկագին մեծերի, մեր տատիկների և պապիկների համար, հատուկ ձեզ համար, հրավիրեք ձեր մայրերին, ձեր հայրերին պարի։ Նախ և առաջ մոտենանք ողջունենք, հարգարժան պապիկ և տատիկ։ Ծափերով, չէ, ծափերով պիտի հաստատենք։ Ինչպես է տրամադրությունը մեզանից սա խոստաց հյուրերի մոտ։ Հիմա աջ կողմում ենք դարձնում։ Ինչպես է տրամադրությունը մեզանից աջ նստած հյուրեր, ինչպես է տրամադրությունը։ Ծափերով հաստատենք, բայց ձախ կողմում ավելի բարձր էր, չէ, ծափահարությունները։ Հիմա ները հասցեագրենք հեռու հեռավոր, ամենահեռու հեռավոր սահմաններ, մեր զինվորներին և զինվորականներին բարի անփորձանք ծառայություն ցանկանանք։ Մի հատ ծափահարություններ հասցեագրենք սահմաններ։ Հարգելիները, շատ լավ է բոլորիս տրամադրությունը բարձր այստեղ Կարասներ ռեստորանային համալիրի այս գեղեցիկ սրահում։ Մենք Սուրբ Մկրտության ծննդյան տարեդարձ ենք տոնում, բայց եկեք չմոռանանք, որ այդ խաղաղությունը ի շնորհիվ մեր բանակի, մեր զինվորների, մեր զինվորականների և մեր հերոս տղաների։ Ուստի ես խնդրեմ, բաժակներ լցնենք և կենացն առաջարկենք մեր բանակին։ Յուրաքանչյուր սեղանում, եթե հարցնենք, յուրաքանչյուր սեղանում մենք ունենք զինվորի ծնողներ, զինվորականներ, պապիկ, տատիկ, քույր, եղբայր, ընկերներ։ Իհարկե, ուզում եմ ողջունենք բոլոր բոլորին։ Հայ մենք հայերով դարերի վեր մենք միշտ ունեցել ենք խտրականություններ։ Մենք միշտ ասել ենք շատ ու քիչ հիմունքով, բայց երբ որ խոսում ենք զինվորի կամ զինվորականի մասին, բնականաբար չենք ասում իմ զինվորը կամ քո զինվորը։ Զինվորը բոլորինս է, բոլորն էլ մեր տղաներն են, մեր եղբայրները և մեր ընկերները։ Եվ նախապես ձեր ներողամտություն եմ ուզում խնդրել և այցել արգելերս այս կենացը երեկոյի կենացների մեջ մի փոքր առանձնանում և տարբերվում է։ Մի փոքր տխուր և թախծոտ կենաց է, բայց դրա հետ մեկտեղ երեկոյի ամենածավալուն, ամենախրոխտ և ամենահզոր կենացներից մեկն է։ Ասում է թող լռեն բոլոր զենքերը, թող տուն դառնան մեր զինվորները։ Մեր բանակը ինչքան լինի հզոր, թշնամին կլինի այդքան անզոր։ Ոչ մի բանակ ցույց չէր տվել նման հնարք։ Փառք պատիվ իրենց ուժին, իրենց վազքին, խիզախ կամքին, այո, մենք կռվեցինք մի քանի պետության դեմ, կռվեցինք շուրջ 7-8 պետության դեմ։ Իր բանակի կենաց խմելով նախ և առաջ հիշենք և հիշատակենք մեր հերոս տղաներին, կանանց հարգելի տղամարդկանց ես խնդրեմ այս կենացը խմենք ոտնկայս։ Հիշենք մեր բոլոր հերոսներին, ովքեր որ ընկան Արցախյան առաջին պատերազմում, քառօրյա պատերազմում, Տավուշյան պատերազմում, 44-օրյա պատերազմում, սեպտեմբերի 13-ի, սեպտեմբերի 1-ի, սեպտեմբերի 19-ի այս վերջին պատերազմում, ովքեր որ ընկան գիտակցաբար, ովքեր որ ընկան, բայց չծնկան, փառք պատիվ մեր հերոս տղաներին։ Շնորհակալություն եմ ուզում այդտեղ կամավոր տղաներին, շուտափույթ ապաքինում եմ ուզում ցանկանալ վիրավոր տղաներին։ Եվ թող մի օր լաշտ լինի, այն գերեվարված տղաները, անհայտ կորածները, բոլորն գնացնեն իրենց ընտանիքներին։ Եվ բարի անփորձանք ծառայություն եմ ուզում ցանկանալ մեր բոլոր զինվորներին և զինվորականներին, շարքայինից մինչև բարձրաստիճան սպաներ, մեր բանակի, մեր զինվորների, մեր զինվորականների կենացն է։ Եվ մեծ խոնարհում այն մայրերի առջև, ովքեր որ ծնեցին, լույս աշխարհ բերեցին նման հերոս ու կոյրուն տղաներ, որ կռվեցին մինչև իրենց այլավերջին կաթիլը, որ ընկան հերոսաբար, հանուն մեզ, հանուն այս մեր բանիկների, հանուն մեր վաղվա օրվա ու մեր ապագայի, հանուն մեր ազատ ու անկախ Հայաստանի։ Մեծ խոնարհում այդ մայրերի առջև, հավերժ փառք մեր տղաներին։ Հարգելերս, իհարկե մենք որպես քրիստոնյա ազգ և աստվածապաշտպան ամեն այսօր քնից արթնալիս աղոթում ենք Բարձրալին, աղոթում ենք Տեր Աստծուն և ինչ ենք խնդրում Աստծուց, ընդամենը երեք բան։ Առաջինը, որ առողջություն տա մեր բոլորի ընտանիքներին, երկրորդը, խաղաղություն լինի մեր Հայաստան աշխարհին և մեր սահմաններին, և երրորդը, կոչով դիմում ենք Տեր Աստծուն և ասելով. Տեր Աստված, 9 տարի անընդմեջ, 2016 թվականից ի վեր, անընդհատ արյունահեղություն, կորուստներ, պատերազմներ, բայց այսքանից հետո տեսնես կլինի, որ մենք տեսնենք այդ կորցրած ուղիների հետ վերած։ Բայց մենք յուրաքանչյուրս որպես հայ արյուն, հայ զավակ, մենք այս պատերազմները պարտություն չենք համարում։ Դա ընդամենը ոչ ոքի էր, քանի որ պատերազմը անհավասար, անարդար, 7-ից 8 գերզոր պետության դեմ, և ամենից կարևորը դրա մեջ մենք մեղավոր չէինք, թուրքը էդ մենք չէինք։ ԵՒ ասեմ ավելի, որտեղից որ սկսվում էր մեր սահմանները, այդտեղ չպարտվող ու չհանձնվող տղաներ էին կանգնած։ Հարգելի ներկաներ, զինվորները կամ զինվորականները չեն պարտվում։ Պարտվում են պետությունները և գործող իշխանությունները, և ցավոք սրտի, թե բարեբախտաբար կռվի մեջ հայ ազգին կարող է հաղթել միայն հայը։ Եվ Աստծո օրհնությամբ կգա այդ օրը, մենք տեսնենք այդ կորցրած հողերի հետ վերած։ Մենք չտեսնենք մեր բանիկները, թոռները, ծոռները կտեսնենք, եթե տասնամյակներ, թե 100 տարի հետո լինի, միևնույն է, այդ օրը գալու է։ Եվ կտեսնենք այն ժամանակ, երբ որ հայ ազգով համախմբվենք, լինենք միամուր, միամռունց և քաջ գիտակցենք, որ սահմանի լարված դրությունը սահմանադրության պես կարևոր է։ Եվս մեկ անգամ մեր ողջունները մեր բանակին, մեր զինվորներին, մեր զինվորականներին, սրանք ունեն պատերազմ ասած տղաներ, մեր ողջունները իրենց։ Եվ ամենից վերջում եկեք փառքը տանք Աստծուն, լույսը մեր բոլոր հերոսների շիրիմներին։ Եվ կենացը ուզում եմ ավարտել ուրախ նոտայով, այս մթին սահմանում կանգնած տղաներին մենք ֆիզիկապես չենք կարող օգնել։ Եկեք այս սրահից ամենաբարձր ծափերը հասցեագրենք զինված ուժեր։ Ամենաբարձր ծափերը, հնարավորինս բարձր ծափեր հասցեագրենք ամենահեռու հեռավոր սահմաններ մեր զինվորներին և զինվորականներին։ Բարի անփորձանք ծառայություն ցանկանում։ Շնորհակալություն մեր բանակի կենացներ։ Կատարումը չեսնենք նվիրված մեր բանակին։ Համոզումները չլսվեց։ Եվս մեկ անգամ շնորհավորենք մեր Արամի ծննդյան տարեդարձի կապակցությամբ, ամենալավն ու բարին։ Արամ ջան, Արամ, չենք շտապում, մի հատ էլ փորձենք, հա, ասում եք կրկին։ Երկուս, մեկ, մարում ենք մոմերը երազենք մայրով։ Համերով ողջունենք և շնորհավորենք մեր փոքրիկ Լիլիային Սուրբ Մկրտության այս հոգևոր տոնի առթիվ։ Իհարկե, Արամն ասում է, ես հանդիսավար ջան, իմ տոնից կտոր պիտի վայելեմ առաջին տասնամյակը։ Բացեցիր դու աչքերը ու լուսինն արև դարձավ, առաջին փոքրիկ քայլերը, մի կաթիլ անձրևը ջուր է, որ տարվում է ծովին, դու մի օր փոքրիկ փաթիլ Այո, սամբարությունը ողջունենք Լիլիանի այս հոգևոր տոնի առթիվ։ Զամբերը, զամբերը։ Սա էլեկտրական է, հա։ Արի դուս, արի նայեմ, արի։ Ժողովուրդ, Արմենի տոմսերը հետ ա տված ամսի 24-ի վրա։ Ուշի մի ասեմ, մեռնեմ ջանի, շեֆը լսեք կգեշ։ Շեֆը հայերեն չի հասկանում։ Շո, ախպերս, դե գնացեք ձեզ բարի ճանապարհ։ Անփորձանք ախպերներ։ Եղավ մեռեմ ջան, հաջող։ Հաջողություն ախպերս։ Սուրիկ, ես քո ցավը տանեմ, այսօր դմփցրեցինք օջախիդ մեջը, ձենը գցել են գլուխներս։ Մեկ ուրախություն, մեկ քեֆ։ Գառնիկ կարասներ։ Այո։ Էլ ոչ մի տեղ չես ստում, պալյամոս, պտար գյուղ կայնը։ Մեր օդանավակայանը մեզ սպասում էր։ Խախանդ, հա։ Մենք դարձյալ եկել ենք Այն նշան դրեքի հյուրենք։ Օդանավակայան դիմավորելու Անահիտին Ամերիկայից։ Մեր Անդոյի կինն ա, մեր քուրն ա, մեր թագուհին ա։ Գալիս ա, համ հարազատների տենա, համ էլ նշան դրեքին Վահագից մասնակցի։ Ապեր, սենց ելնում եք, նրանց իջնում եք, սենց ելնում, նրանց իջնում եք։ Բայց հեսա կելնենք, Թեոֆիլոն որ գա, վերևը կլինի։ Չնայած հələ շուտ ա, կգան ստեղ, թող տենամ ոնց են մարդիկ դիմավորում։ Դստե կաֆե տալ։ Անց 10, հա, պիտի իջնի, ապեր։ Անց 25 դեր իջնել, անց 10 ա իջնի։ Հա։ Տենց ա ասել։ Դու արդեն անց 10 ա։ Դոխա չի, դոխա յո։ Միացի արդեն հանվել էր ախպեր։ Մենք սաղ ազգով եկել ենք Անահիտին դիմավորելու։ Անահիտ ջան, բարև ես եկել։ Մենք էլ մեր հույներին տարանք ճամփա։ Քո խաթր հույնի ընտանիքին բերել ենք, ժամը 12-ից թողել ենք վերևը, ժամը 5-ին թռնել։ տոմսերդ հետաձգել ես։ Այո։ Ապրես դու։ Արմեն լավ տղա է։ Էդ էլ Սոնան է, Էդ է Սոնան։ Էլի Սոնա ջան, Սոնան։ ապրես։ Էլի Սոնան, Սոնա Արմենին հանձնեցիր մեզի նորից։ Ասում է հարսնիքին չմասնակցել։ Ճիշտ ասում, տենում ես, տենում ես։ Պետք է նշանադրությանը մասնակցես, որ Ապրի Սոնան Սոնան։ հարսնիքին էլ լինի։ Can you say Հա։ your wife? Մի հատ դոլ զուռնա կվայրեր բերես թե մամայի պատվին։ Անգլերեն մեջ Անդրե Այս Օսկանյան ուր է։ Օսկանյան ուր է։ I will not be there. Πώς πας, παλικάρι μου? Είμαι πάρα πολύ κουρασμένος. Τι σημαίνει αυτό? Νομίζω θα κοιμάμαι 5 μέρες. Δηλαδή, νέο παιδί και κουρασμένος, πού κολλάει αυτό? Εγώ κοιμάμαι, δεν είμαι νέο παιδί, είμαι 25 χρονών. Εγώ κοιμάμαι μεσημέρι. Εγώ δεν Εδώ κοιμάμαι, δεν κοιμάμαι μεσημέρι. Εγώ δεν κοιμάμαι καθόλου. Εσύ είσαι άλλος οργανισμός. Έτσι. Εγώ άμα δεν κοιμηθώ μεσημέρι νομίζω θα πέσω κάτω. Δεν πειράζει. Έφυγε Αφού ο Θεόφιλος. Δεν ξέρω, πού τον αφήσατε? Πάνω να άφησα. Քուրիկ։ Բարև, ցավդ տանեմ, ո՞նց ես։ Լավ, լավ, դու։ Հոգնած չես, լավ է, Լավ է։ տեղն է, այո, այո, այո։ Ոչ, շտա, մի քիչ։ Welcome, welcome. Մենք էկրանի ապակին կոտրում ենք մինչև հիմա։ Լավ։ Անակնկալ էր։ Քեզ պետք է շրջանցենք մի։ Այս Ամերիկայից եկածները շատ թարմ են երևում, այդ որ ասում են 10 քանի ժամ թռել ենք։ Լավ է, թազա են։ Անահիտ քույրիկ, բարով եկա։ Դու հայրենիքում ես արդեն։ Այո, ես Ասում եմ, ոնց անում, որ այդ 20 ժամ թռնում ես, հետո սենց տեսքը տեղն արես։ Որ թե գալիս եք Հայաստանում տենց բան անում են։ Այս Հայաստանի օդն է։ Լիցքավորվում են մարդիկ։ Եկեք, հա, ժողովուրդ, ինքը դժվար չի փաստորեն։ Ժողովուրդ, գալիս եք, սիրունանում եք։ Եկեք։ Շնչել ենք, շահել ենք, արի։ Հա, մեր սիրուն։ Այո։ Ձեզի ախր հեշտ է թռիչքը։ 2 ժամ։ Գալիս ենք։ 2 ժամ 5, 10 րոպե, մեկ է որ չի ասում 2 ժամ 25 րոպե, արա, դե սենց այսքան թռնել կլինի այսքան։ Բան ջան, ես ուր էի։ Եկա։ Էն Բուճուրին թողել ենք տունը, իր ընկերներին այսօր հավաքել էր, պիցային ուտում, ինչ էին անում։ Այսօր էլ ծնունդն է։ Այսօր էլ ծնունդն է իրա։ Այս արդեն ծնունդն է այսօր։ Հա։ Մամայիս շատ ենք սիրում։ Իմ ասում եմ, իմ երեխեք։ Բոլորը մի քան անկեղծ Այո։ Դե դուք Engagement party, yes, I'll be there. Դուք գնացեք, հանգստացեք, մենք էլ գնանք։ Մարդ կա էլի դիմավորում։ Չէ, ելնում ենք վերև ճանապարհենք։ Հույները մեր Իրանք են գնում։ Չէ, իրանք չէ, ուրիշ մի հատ ընտանիք կա, բերել ենք, թողել ենք վերև, փոխած է շուտ ենք բերել։ Բերել ենք, սա մի 3 ժամ պիտի սպասեն, 4 ժամ նոր թռնեն։ Էս այդ մենք, մենք բանը, երեխեքին այ պա, Երևան մի տեղ Չէ, Դիմական, բանը։ Ու իշտ ենք դավա եթե հետո Պուշկին, ես գիտեմ որ Պուշկին է, ասի շտել է Պուշկին հացուտել ես։ Պամպերսը չմոռանա։ Շատ արագ սովորում եք, որ Բան ենք, Գոհարիկ ենք էլ Արամի փողոցի վրա են։ Հա, մեր հարևան։ Հարևան եք դուք, հա։ Մեր տնտեսությունից է։ հետևից խոտ կա, դեպի ձեր շենք ենք գալիս։ Չոր լինի խոտ է։ Չոր լինի խոտ է, էլի ասում այդ թաղամասում ապրող։ Այո։ Դե գնացինք, լավ։ Դե գնացինք, լավ։ Դե ելանք, հաջող։ Դու էդ ես արդեն։ Всё, ապերս, դե հաջող։ Մամ ջան, հաջող, ապերս։ Պանայոտի, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Պանայոտի, բարի գիշեր։ Լավ է, լավ ջան։ Դե հելանք։ Ելենք տնանք մեր հյուրերը ինչ են անում վերևը։ Վարդանը բերել աստե տեղավորսել է մի տեղ, էլի կենտան որտեղ։ Υποδέχομαι τώρα τους φιλοξενούμενους να τους πάρουμε. Για τους αραβώνες. Τώρα ήρθανε για να βγούνε να τους πάρουμε. Για αραβώνες έρχονται από την Αμερική. Մեր հյուրերը եկան։ Κοιμήθηκε. Πολύ καλά έκανε. Έμουν ես։ Հաջող արինք այդ նախարին չնկարվանք։ Հետանք լավ ելը, չեն դառնա նորից հաջող։ В общем, գնացինք։ Էն անդե ծխումա Թեոֆիլին ելանք ընդ հաջող արեցինք։ Էն աղջիկը քնել էր։ В общем, սա մի քիչ հետո չեկի նկբացի կանցնեն ներս։ Είχα δώσει ένα γλυκό. 10 χρόνια με έχει περάσει αυτό. Πιο πολύ και μου έχει μείνει έτσι. Անահիտ քուրիկին դիմավորեցինք, հյուրերին ճանապարհեցինք, ժողովուրդ շատ գոհ, շնորհակալ Հայաստանից եթում են մեր հույն հյուրերը, բարեկամները։ Դա շատ լավ է։ Ու իրանք ասում են, որ էլի կգան, ոչ թե մենակ, այլ էլի մարդ կբերեն հետները։ Դա եւս լավ է։ Գալուստ ժողովուրդ ջան, գալուստ բոլորին։ Մեր մոր հետ եկել ենք, եկել ենք գալուստ մեր։ Եկել ենք բանկը ստորագրենք, որ մաման տարին մի անգամ պիտի ստորագրի թոշակի համար։ Մեր մորը հետ եկանք Սիցի։ Բանկի գործերից պրծանք։ Սիցի։ Ասում եմ, չի լինի, որ երեխեքից ասենք ամեն տարի չգամ, երեխեքին ասեմ, ասում եմ, չէ։ Լավ է, ռստով չի։ Չի լինի, ասեց։ Դե եղենք եթե մամա ջան։ Տղես, լավ լինեն։ Բարի իրար հետ տեսանք ժողովուրդ։ Միասին գնանք տեղ։ Գալիս ես։ Դե արի, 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 արի։ Բարև ձեզ էլ։ Արի, ես կփակեմ։ Ստացվում է։ Ստացվեց։ Մամա ջան, գնացինք։ Քո բալոնի տան քո մոտ է։ Սա քո ոնետ գա։ Իրար հետ իթանք, ուր որ պիտի իթանք։ Գնաց։ Նրա տանդուրը փակել է։ Տանդուրը չէ։ Այս կապ կենիկ ոնց կարան տնից հանել այդքան հեշտ։ Արմինե, չէին հուներեն խոսում, քեզ հույն էին ընդունելու։ Կարող աղջիկը դուրս են։ Բայց աղջիկն էլ դուրս են, բարի, բարի։ Չէ, Հովիկն ա տարել։ Աղջիկները ներսն են։ Հա, եկել ենք ձեր տուն։ Ուր է, հեսա, գա, հաստոր որ եկան։ Ուշ է։ Հոպ, դիկ անտե։ Հոպ։ Վայ, վայ, բարև ձեզ։ Էս ձեր, բարև իմ աղջիկ, բարև։ Բարև աղջիկներ։ Վայ, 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 այնպես ինչ ենք պատմում այսօր։ Բարև Քրիս ջան։ Ոնց է, կնքեցինք երեկ, լավ է, հա։ Եկեղեցի մեջ սենց բաներ էին անում քեզի։ Մեր շատ սիրելի հարազատ ման է։ Հələ որ բացեք։ Նե, բացեք։ Ելեք բացեք։ Էս ինչ եք անում, ժողովուրդ, ստե։ Ստե, գաջակ։ Լույս չունեք։ Իմն էլ իմը գցի։ Բացի Տաթև ջան։ Անիքսը։ Քյայտերի այն է։ Քյայտերի այն է։ Մուշ։ Հարությունյան։ Made in Armenia։ Դե հիմա բացեք, Մանե ջան, նայ։ Ասեմ որ Մանե ջան, անչափ սիրուն է, ես չէի կասկածում։ Օրիգինալ նվերները։ Օրիգինալ նվերները։ Ինչ ա գրած վրեն բաժակի։ Մի մուլ է էս։ Համագրաֆի, եթե անում ես։ Հայրը, հայրը, որ մանեն հասկանում։ Կներեք, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Լեպիս, արմենիկային է։ Դա ռստիշո։ Գրաֆիտոնը, բանը, անունս է գրած։ Ինչ ա գրած կոնի։ Գրաֆիտոնը մամուս, Արմենիկա։ Անունը միշտ։ Գիտա։ Շատ, շատ շնորհակալություն, Մանե ջան։ Շատ սիրուն է, շատ, շատ մերսին է, շատ շնորհակալություն։ Ապրի Մանե քուրիկը։ Շատ գեղեցիկ գործ է։ Արմինի է։ Որ գրեցի մեքենայի մեջ եմ, գալիս եմ ստեղ, որ բերենք իրանց նվերները փոխանցենք, շատ սիրուն է։ Ճիշտ է գրել, շատ ճիշտ է։ Միշտ։ Միշտ։ Ժպտա, հավալիս։ Ժպտա։ Շատ, շատ ապրեք, շատ շնորհակալ եմ։ Մյուս անգամ մենք կուղարկենք։ Կտանենք, մենք կտանենք։ Իսպանիա։ Իսպանիա։ Ես կբերեմ։ Ջուլիա, Ջուլիա։ Ես անձամբ կբերեմ։ Այո, մենք կտանենք։ Գեղեցիկ, շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, Մանե ջան։ Բանա, Մանես, մեր երկու տանը տենց հմնին, այն երեխեքին են։ Ես լավ կլեր, մեր սիմունը թողենք, մեր Երեխեքն է գրում ա, ես Մանեն եմ։ Դե կարդա։ Հələ կարդա։ Մոդելը վերցրած է հայկական զարդարանքներից, 1251 թվականի ավետարան ոսկյա Կիլիկիա, գրիչ Ակնոց ապետ։ Ակնոց Արմինե։ Արմինե։ Սարգիս, ծաղկող Վարդան, բաժակը կերամիկա 100 միլ, նյութը պոլիմերային կապ, քանդակները 3 ČN, ջրակայուն, չգունաթափվող, լվանալ ձեռքով, փափուկ Սպունգ էլի։ Սպունգով, չլվանալ։ Զում արա, Արմինե, զում։ Չլվանալ լվացող մեքենայով, չթափանցել միկրոբային վառարաններում։ Հա, չտաքացնել միկրո վառարաններում։ Բալու սովես եկե։ Համո ջան, հազար բարև։ Հա ջան։ Հա ջան, Քրիս ջան։ Արարատ ճամփին ա ինքը, դանդաղ ա գալի։ Դանդաղ ա գալի, Արարատը, Քրիս ջան։ Էսի ինչ նվեր է, Համո ջան։ Բաց։ Ախպերս, Տես հələ քեզ ինչ են։ Ապրել նվերը, Դե, բայց կոֆե չես խմում, քեզ պետք է խամոմիլի բաժակ ուղարկի։ Կարդալուները դիր միան, Արմինեն կկարդա։ Ոյ, ոյ, ոյ։ Դե մարդիկ ինչ իմանան, 50 տարեկան մարդ։ Բայց պրոստ ասում ես։ Հա, Հովիկ ա գրած օրինակ, մամա։ Մենակ քոնն ա անունով գրած, մնացած հասարակ։ Մնացած ինքն էլ ա Հովիկ։ Չէ, դա չի է։ Շատ շատ Մանե ջան, ապրես հարազատս։ Ապրես, Վերաբերմունքի համար, սենց սիրուն։ Բա իհարկե։ Ցավդ տանեմ։ Շատ ապրեք, հրպե։ Ահա։ Ստեղ էլ միշտ ժպտաս։ Շատ ապրես։ Հələ փորձի տենց։ Տենց էլ կա, էս փորձելով չի, էս արդեն զավասկոյ վրես է։ Ապրեք, կյանք ունենաք։ Է մնացածն Նարեկին, Նիկոյին եւ այլն։ Նարեկի տեղն էլ շնորհակալություն, այդ ցավները տանեմ, ապրեք։ Մանե ջան, մենք ասում ենք, որ մենք էլ մեր նվերը կբերենք տունը կտանք ձեզ։ Անպայման։ Այո։ Գնացինք Իսպանիա։ Քրիս։ Արարատը։ Մեր դերն է։ Vediamo Yashas. Գնացինք։ Երրորդ պակալին ինձ ուրիշ տեղ։ Առաջինը ներկայում է։ Ահա, եկա, արա, ասում ենք չի գար։ Գալուս, ախպերս, բարև, ցավը։ Չես կարող, չէ՞ պաչել, երեխին չեք կարող։ Արա, ասում է, ես նրան շուտ եմ եկել։ Մի Արարատը գեղադիր գալիս է, Եկա խախտում անում։ Ես օրենք քշում եմ, հա։ Այ, եկա խախտում անում, որ էլ տեղ չկա։ Այ, Էս Արարատն է։ Հովո, ասում եմ, լսի, Ակուշ, ասում եմ, Հովո, ասում եմ, Հովո եկեր, ասել էստե, ասում էր, Արարատը, հացավանը լում էր էլը։ Գեղադիր։ Նոր չի եկել ինքը։ Դու նոր ես, նոր բան մտավ, չի ասեմ մտնի։ Արմինե, ես բանիկ վերցեցի։ Գնացինք։ Եթանք նրանք և տեսեք ուր ենք եթում, ժողովուրդ ջան։ Արա, ճիշտ պիտի վերցեի, հա։ Եկել ենք սիրուն, սիրուն մայլա։ Դու բարով տեսանք, դու բարով տեսանք, ցավը տանեմ։ Ասում եմ, դու ես մեղավոր որոշ։ Ես եմ մեղավոր, բարև ցավը տանեմ։ Լսի։ Եկան, մամա ջան, բացեմ վերջ։